Բարև ձեզ, Արեմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Արեմտյան Հայաստանի ազգային խորհուրդը կհրավիրե բոլորին արշավ թևի արաքած։ Արեմտյան Հայաստանի ազգային խորհուրդը կմիանա Ամերիկահայության մարդու իրավունքներուն ուղղված կոչին։ Այցելեք Արցախ, այցելեք առնվազն անոր համար, որ Արցախի մեջ ապրող հայերը իրենց առանցին չզգան։ Փախումներ Մամպիջի և Աֆրինի մեջ ընդդեմ թուրք բռնազավթիչներու։ Գարսի սաստիկ տակ ջերմաստիճան են դուժած քաղաքացիները կմեկնին Չլդրլիջ։ Արևմտյան Հայաստանի Մալատյայի Արսլան Թեփե հնավայրը կմտնե ՅՈՒՆԵՍԿՕ-ի համաշխարհային մշտական ցուցակին։ Արևմտյան Հայաստանի ազգային խորհուրդը սիրով կհրավիրե բոլոր ցանկացողներուն միանալու ամենամյա երթին թեպի Արաքաձի հարավային քաղաքը հարգանքի դուրս մատուցելու մեր հրամանատարներու և զինագից ընկերներու հիշատակին։ Ցանկացողները կարող են միանալ մեզի Արաքաձի ամփերտ լճակի մոտ հուլիսի 4-ին ժամը 10:30-ին։ Մեզի հետ միասին բարձրանալու համար զանգեք մեր գայքին տեղադրված հեռախոսահամարին։ Սիրով կսպասենք բոլորիդ։ Ամերիկա Միացյալ Նահանգներու նախագահ Բայդենը և Բետկարդուղար Փլինգենը չի կարողացան թիմակայել միջազգային ապեկչությունը։ 2020 թվականին տեկնածու Ջո Բայդենը խոստացել է միավորել աշխարհը անդրազգային ապեկչության թեմ պայքարելու համար։ Այնուհետև նախագահ Ջո Բայդենի և Բետկարդուղար Անտոնի Փլինգենը չի կարողացան արիերեսվիլ և բաժամիջոցներ գիրարել Թուրքիայի և Ադրբեջանի նկատմամբ ամենահայտնի վարձկան ջիհադիստ ապեկիչներուն ֆինանսավորելու, զինելու և դեղագայելու համար։ Խոսքը կվերապերվի Դաեշին, Համզայի դիվիզիային, Սուլտան Մուրադ բրիգադին, Սուլտան Սուլեյման Շահի բրիգադին, Ալ Ամշադ խմբակցությանը, Ալ Նուսրա ջագադին և այլն։ Անցյալ տարի Թուրքիան այս կազմակերպություններու մի քանի հազար անդամներու Սուրիայեն և Լիբիայեն տեղափոխեց Ադրբեջան, Արցախ և Հայաստան ադրբեջանա-թուրքական անկանխատեսելի ներխուժում են առաջ ու անոր ընթացքին։ Կոնգրեսի 100 անդամներ, Եվրամիության խորհրդարանը, Միացյալ Թագավորություններուն մեջ գտնվող մարդու իրավունքներու Սուրիական Թիդարանը, ՄԱԳ-ը, ինչպես նաև այնպիսի երկրի ղեկավարներ, ինչպիսին են Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը, դադարել են Ադրբեջանին և Թուրքիային անոր համար։ Միջազգային լրատվամիջոցները բազմիցս հաստատել են այդ ահապեկչական գազմագերբություններու մասնակցությունը հայերու թեմ։ Հայաստանը նաև ՄԱԳ-ին ներկայացուցել է փաստագրական տվյալներով հիմնավորված նամակներ, որոնք ապացուցեն ահապեկիչներու կամ վարձկաններու օգտագործումը։ Նույն ամբողջությամբ հասանելի է մեր գայքին։ Արցախի Հանրապետության մարդու իրավունքներու պաշտպան Քյաղամ Ստեփանյանը քրարում կատարած է Facebook-յան իր էջին, որտեղ գկաչալեր է այցելել Արցախ։ Ստեփանյանի քրարում են հատվածներ կներկայացնենք։ Սիրելի հայրենագիտներ, սիրելի հայեր, սիրելի մարդիկ, 7-ամիս անցած է այն օրեն, երբ մեր 30-ամյա իրականությունը ամբողջությամբ փոխեր է իր գերբարանքը։ Ամեն դարվա այս ժամանակաշրջանը Հայաստանի Հանրապետության մեջ, Սփյուռքի մեջ ապրող մեր հայրենագիտներու և օտար երկրացիներու համար Արցախը բացահայտելու, բնության անապակ մաքրությունը վայելելու, բազմաթարյա հայկական ու քրիստոնեական մշակույթին հաղորդագից լալու ժամանակներն էին։ Պատերազմի մշտական վտանգի տակ ապրող երկիրը միևնույն ժամանակ հոգի հանգստություն կհաղորդեր յուրաքանչյուրին հավիտենական կապելով այս հողի հետ։ Շատ բան փոխված է, այսօր Արցախի մեջ դժվարությունները շատ են։ Պատերազմի հետևանքները Արցախին ինչ-որ առումով զրկել են իր նախկին հմայքեն, բայց ոչ երբեք իր իմաստեն ու խորը փոխանցագուտեն են։ Բայց մենք այստեղ ենք, նույն տեղը, դարձյալ կանգնել հույսով բոլորիդ հետ միասին։ Այցելեք Արցախ, այցելեք կոնե միայն անոր համար, որ Արցախի մեջ ապրող 100 000 հայերը իրենց առանցին չսկան։ Ձեր ներկայությամբ դուք կոգևորեք Արցախի մեջ ապրող հային, որ Արցախը ընդմիշտ հայկական բահ է։ Վեր գացուարի, այստեղ կսպասեն քեզի։ Ավելցնենք նաև, որ ինչպես Արցախը, բռնազավթված Արևմտյան Հայաստանը նույնպես պետք ունի մեր այցելությանն ու միասնությանը։ Մամպիջի տարածքին մեջ գտնվող Ալ-Սաջուր ջագադին Մամպիջի ռազմական խորհրդի ուժերու և Թուրքամետ խմբավորումներու միջև փախումները սկսած են։ Բացի այդ, տեղեկություններ կան, որ այսօր արաբոդյան ժամը 9-ին Թելաբիատ կանդոնի Արիթա և Փիրգեդի քյուղերը քնթագոծվել են թուրքական օկուպացիոն բանակի և անոր վարձկաններու կողմէ։ Հիշեցնենք, որ հունիսի 28-ին երեկոյան քրավյալ Աֆրին նահանգի Շերավա շրջանի Խիրփեգա քյուղը թուրքական օկուպացիոն բանակի և անոր վարձկաններու կողմէ ենթարկվեցավ հրեդանային և ականանետային հարվածներու։ Ռազմական թղթակիցները նշած են, որ օկուպանտները հարձակվել են դպրոցի վրա, որտեղ Գաբրին Աֆրին են տեղահանվածները։ Վնասի մասին տեղեկություն դեռ չի հաղորդված։ Արևմտյան Հայաստանի Գարս քաղաքը Գաբրի վերջին դարիներու սաստիկ տակ համարը, քաղաքի մեջ օդի ջերմությունը 30 աստիճան է։ Չթիմանալով բարձր ջերմաստիճանին, քաղաքացիները կմեկնին թեպի Չլդրլիջ զովանալու համար։ Այստեղ փշադերև ձարերու շուքին որոշ ժամանակ հանգստանալ է ետք, քաղաքացիները կմտնեին սարույցի պես Չլդրլիջի ջուրերը։ Հիշեցնենք, որ Չլդրլիջը Արևմտյան Հայաստանի ամենամեծ լիջերեն մեկն է, որը կգտնվի Արդահանի ու Գարսի սահմանին։
Սիրելի հայրենագիցներ, գայրավիրենք ձեզի այցելելու Արևմտյան Հայաստանի եւս մեկ տրախտավայրերեն մեկը, որտեղ թուկարիտ կունենաք ծանոթանալու մեր հայրենիքի բնության հետ եւ միաժամանակ վայելելու ձեր հանգիստը։ Արևմտյան Հայաստանի Մալատիայի մեջ գտնվող պատմական Արսլան Թեփե փլուրը ՅՈՒՆԵՍԿՕ-ի համաշխարհային մշտական ցուցակին մեջ ընդգրկելու ցանկերը գահասնին ավարտին։ Վերջնական որոշումը կկայացվի ՅՈՒՆԵՍԿՕ-ի ներկայացուցիչներու հետ հանդիպումներեն ետք, որոնք տեղի ունենան հուլիսի 18-31-ը։ Բանակցություններու արդյունքին կգնգալվի, որ Մալատիայի Արսլան Թեփե գետրոնը, որը թվագրված է 5000 դարվա, կընդգրկվի ՅՈՒՆԵՍԿՕ-ի մշտական ցուցակին մեջ։ Արսլան Թեփե փլուրը հայտնաբերվել է հարուստ պատմություն ունեցող Արսլան Թեփե հնագիտական բեղումներու վայրը։ Այս ամենավաղ եւ միակ հնավայրը, որը գվգայ է բազմաթիվ քաղաքագործություններու արգայությունը, աշխարհին հայտնի մշակութային ժառանգություն է։ Կգնգալվի, որ մշակույթի եւ զբոսաշրջության նախարարության կողմէ 2022 թվականը կհայտարարվի Արսլան Թեփեի դարի։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք Անուշ Փալփապյան «Չոլի գերունգը» ստեղծագործությունը։ Սահոլովագյան պողջական դարպերագը ներկայացված է Արևմտյան Հայաստանի պետական հեռուստատեսության պաշտոնական Գայք Էչեն։ Մնացեք խաղաղությամբ։